Եթե ընդդիմությունը որոշի հանրահավաք անցկացնել, կմասնակցեք դրան։ Կմասնակցեմ։ Ինչու՞։ Ինչու՞, ինչ ակնկալիքով։ Լավ կյանքից։ Հիմա լավ կյանքով չեք ապրում։ Չէ։ Ինչու՞։ Դժգոհ եք իշխանությունից։ Դե իշխանությունից ես վաղուց եմ դժգոհ։ Փախած եմ, եկած եմ։ Արցախից եկած եմ։ Գոհ եք դուք։ Ո՞վ է գոհ։ Գոհ հայ կա, գոհ հայ կա, բայց ընտրություններ դա խայտառակություն է։ Խայտառակություն։ Երևի երկրագնդի վրա այն ամենահետամնաց մարդկությունն էլ, ժողովուրդն էլ այդ գործողությունը չէր անի։ Դե մեկը ով էլ գա նույնն ա լինելու ինձ թվում է, դրա համար իմաստ չունի ինչ որ բան անել։ Իսկ ինչ առումով նույնն է։ Դե չգիտեմ։ Ոչ մեկ էլ ժողովրդի մասին չի մտածում, սաղ էլ մտածում են իրանց օգուտի, իրանց բարելավման մասին։ Կարծում եք, որ այս Դրա համար արդեն նենց չի էս իշխանությունը մտածում, բայց էլի եթե տարբերություն չկա, պիտի գան ավելի վատ անեն, ավելի լավ է մնա նույն իշխանությունը։ Այո, մեծ սիրով, ինչ ակնկալիքով։ Որ ինչ որ բան փոխվի, որովհետև ամեն ինչ սուտ է։ Ինչ որ լինեն։ Ոչ մի բան էլ ճիշտ չի։ Ընտրությունները լրիվ կեղծել են։ Ես արդեն զզվել եմ ամեն ինչից, ճիշտ ասած։ Երկար տարիներ ամեն ինչին մասնակցելով եւ այլն եւ այլն։ Այսինքն ընտրություններն էլ միշտ սենց ա եղել։ Հիմա ժողովրդի մեծամասնությունը արդեն չի հավատում ոչ մեկից, հավատքը կորցրել է, իսկ սցենարը միշտ եղել է։ Ընդդիմությունը բողոքել է, կառավարությունն ասել է ճիշտ է եւ այլն եւ այլն։ Հիմա մնում է մենք ամբողջ ժողովրդով կանգնենք հանրաքվեի յաշիկների առաջ, մեկ-մեկ մենք հաշվենք, որ հավատանք, որն ա ճիշտ, որն ա սխալ։ Ուրիշ ճանապարհ չկա, այդ մնացածը նույնն է, կրկնվում է տարբեր ձևով։ Իսկ խաբված մարդը ոչ մի բանի վրա արդեն հույս չի դնում։ Ես ճիշտ ասեմ, այդ է արդեն։ Իսկ պատրաստ եք եւս 5 տարի հանդուրժել այս իշխանությանը։ Հանդուրժելը, հանդուրժելու սովորել ենք արդեն։ Ամեն ինչի սովորել ենք, իսկ ինչի չենք սովորել, կարող եք ասել։ Եթե հանդուրժել ենք այսօր Ղարաբաղի տալուն, հանդուրժել ենք այդքան փախստականներին, հանդուրժել ենք եւ այլն, եւ այլն։ Եվ դրանց առաջ էլ ինչ որ այս շուրջ 38-40 տարի ոնց ենք ապրել։ Մենք խփինք, իրանք խփին, հետո պաշտպանվանք, պաշտպանվանք եւ այլն, այսպես շարունակ։ Եթե ընդդիմությունը հանրահավաք անի, կմասնակցեք։ Ես այնքան եմ մասնակցել, արդեն պես ապրում։ Էլ ոչ մի բան, վсё։ Դեմ եք այս իշխանությանը։ Ոչ դեմ եմ, ոչ։ Մի խոսքով, չէ, չէ։ Են ինչքան խոսացել եմ, ինչ եմ ասել, ինչ եմ արել, արդեն վերջացավ։ Բայց որ ընդդիմությունը հանրահավաք անի, կմասնակցեք։ Չէ, չէ, ոչ կմասնակցեմ, ընդդիմություն կլինի, ով կլինի։ Չեմ մասնակցի, որտեւ ընդդիմություն չկա, անկեղծ եմ ասում։ Իսկ իշխանության մասին ինչ կասեք, գոհ եք աշխատանքից։ Գոհ չլինենք։ Ահագին փոփոխություններ ա արել, դպրոցներ, մանկապարտեզներ, ճանապարհներ։ Եթե ընդդիմությունը հանրահավաք անցկացնի, կմասնակցեք։ Ոչ։ Որովհետև պետք է իրանք շուտ գնան։ Ընդհանրապես չեմ մասնակցի, որովհետև ինձ համար մեկը ով ինչ կանի։ Այս իշխանության աշխատանքը ինչպես է գնահատում։ Վատ։ Ինչու՞։ Պատրաստ եք 5 տարի եւս հանդուրժել։ Ինչ պիտի անեմ, որ չհանդուրժեմ, եթե ընտրվում է։ Եթե ընդդիմությունը հանրահավաք անցկացնի, կմասնակցեք։ Չի անցկացնի։ Ընդդիմությունը Փաշինյանի հետ է, չի անցկացնի։ 100% կմիանամ, 100%։ Ինչ ակնկալիքով։ Դե բայց միանամ, չմիանամ, մեկը ոչ մի բան չեն անելու։ Արած արածին հետ որտեղ է, 70 տարեկան մարդը որտեղ է, դες ընտրությունը փակվելուց հետո մինչև 11 անց 15 20 զինվորների ընտրություն կա, այդպես բան չկա։ Այդպես բան չկա։ Է, կարծում եմ, որ 100%։ Ես լուրերին հետևում եմ, բանում 100%։ Ես 15 տարի այստեղ չեմ ապրել, ստեղի բնակիչ եմ, ծնվել եմ կենտրոնում, մեծացել եմ Կինո Մոսկվա շրջանին, բայց սենց բան եկել եմ, ես 3 ամիս արդեն փոշմանել եմ, որ եկել եմ։ Իրոք փոշմանել եմ, հա։ Ճիշտ է, գնացի ընտրեցի, բան արեցի, բայց փոշմանել եմ 100%։ Իսկ պատրաստ եք եւս 5 տարի հանդուրժել այս իշխանությանը։ Չէ, երևի որ ասենք հանրահավաք բան անեն, ես մասնակցեմ, էլի։ Սուտ խոսան են, պարզ ասեմ։ Ընտրության վաղ սարեր են խոսք տալի, հայրիկ ջան, հայրիկ ջան, բայց հենց գալիս է վախտը, իսկի մայրիկ էլ չեն ասում։ Հա, էլի, ես ճիշտ խոսացող մարդ եմ։ Ես ապաքաղաքական մարդ եմ, ես չեմ Գոհ եք այս իշխանության գործունեությամբ։ Մասնակի։ Ի՞նչն է վատ, իշխանության գործելաոճի մեջ ձեզ դուր չի գալիս։ Գործելաոճի մեջ, Կառավարման համակարգ։ չգիտեմ, գործելաոճ ընդհանրապես կա, որ ես չգիտեմ ճիշտն ասած։ Կառավարման համակարգի մեջ։ Չգիտեմ։ Ոչ մի բան ես չեմ հասկանում։ Կառավարում կա, գործելաոճ կա, ես չգիտեմ։ Չկա ձեզ։ Չեմ կարծում։ Ու մեկ էլ բանին ընտրեք։ Օտտո ֆոն Բիսմարկին ընտրեք հաջորդ ընտրություններին։